Տավարի մսերը չորացրեցինք, կտորները 2 հատ էին։ Առաջի կտորով պատրաստելու ենք քսովի բաստուրմա, երկրորդ կտորով պատրաստելու ենք թաթախովի բաստուրմա։ Հիմա պատրաստում ենք քսովի բաստուրման։ Կտորը ահա շատ լավ չորացրել ենք։ Չորացել է կտորը։ Այս են ճաքերով կտորներ, որը որ լավ ամրացել է արդեն։ Պատրաստելու ենք քսովի պաներով բաստուրմա։ Մենք ունենք բաղադրիչները, բացի պաներից։ Պանիրը մենք հետո կավելացնենք չամանի մեջ։ Մենք ունենք այստեղ չաման 130 գրամ, ալյուր 180 գրամ, քաղցր բիբար ունենք 60 գրամ, փոշի սխտոր ունենք 60 գրամ, 20 գրամ ունենք կծու բիբար, աջիկա եւ 5 գրամ ունենք շաքարավազ։ Մեզ մոտ ջուրը 360 մլ է այստեղ։ Հիմա համեմունքները լցնում ենք ամանի մեջ, սկզբից չամանը, ալյուրը, քաղցր բիբարը, սխտորի փոշին, կծու աջիկան եւ շաքարավազը։ Համեմունքները խառնում ենք հիմա, այս ամբողջը լավ խառնում ենք։ Հետևորդները ինձ անընդհատ գրում էին չամանը պատրաստենք քսովի ձեռքով, ես նախորդ տեսանյութերում պատրաստել եմ միքսերով, ինձ անընդհատ գրում էին, եթե միքսեր չունենք ոնց պատրաստենք, մենք ցույց կտաք ձեռքով ոնց են պատրաստում, հետևորդների խնդրանքով ես որոշեցի պատրաստեմ ձեռքով։ Իսկ եթե տուն ունեք միքսեր, միքսերով ավելի հեշտ է քսովի բաստուրման պատրաստելը։ Հիմա այս համեմունքները լցնում ենք ամանի մեջ։ Ստարել գնդիկները բացում ենք ձեռքով, որ չմնա։ Ջուրը մենք քիչ-քիչ լցնում ենք արդեն ձեռքով դուք կզգաք բացելուց փոշին, այսինքն ավելացնում ենք կողքով։ Նույն միքսերի գործողությունն ենք անում, բայց ձեռքով։ Ընդհանուր լցրեցինք 360 մլ ջուր։ Հիմա նայեք, ինքը լավ արդեն սկսեց պնդանալ։ Ամենակարևորը խառնելուց պետք է անպայման զգանք, որ գնդեր չլինեն, կոշտուկներ։ Հիմա նայեք չամանը ոնց է բացվել արդեն։ Չամանը շատ լավ պնդացել է արդեն։ Հիշեք, չամանի մեջ ընդհանրապես աղ չենք գցում։ Բոլոր համեմունքները գցեցինք բացի աղից։ Հետևորդները անընդհատ ինձ գրում են, աղի չենք գցում, որտեղ աղը ամբողջ։ Ահա մսի վրա կա։ Այս ամբողջ աղը դուրս է տալու չամանի մեջ։ Աղ չի կարելի գցել։ Եթե գցենք, շատ աղի կլինի։ Հիմա մենք վերցրեցինք չամանը, փոքր գնդով այսպես մսի վրա տարածում ենք եւ մյուս մասը այսպես տեղադրում ենք չամանի մեջ, այսպես։ Ահա կտորը չամանի մեջ է։ Թողում ենք չամանի մեջ, 5 օր կմնա չամանի մեջ։ Ամբողջ չամանը կվերցնի իր վրա միսը արդեն կհասունանա։ 5 օրից կհանենք եւ կավելացնենք պանիրը։ Պատրաստելու ենք պաներով բաստուրմա։